Գիտությունների ազգային ակադեմիան նոր նախագահ ունի։ 15 տարի կառույցը ղեկավարելուց հետո ակադեմիկոս Ռադիկ Մարտիրոսյանին փոխարինում է մեկ այլ ակադեմիկոս։ Ակադեմիայի ընդհանուր ժողովը փակ գաղտնի քվեարկությամբ, ձայների պարզ մեծամասնությամբ ու 5 տարի ժամկետով Աշոտ Սաղյանին ընտրեց նախագահ։ Ակադեմիայի անդամների որոշմամբ նախկին նախագահ Ռադիկ Մարտիրոսյանը նշանակվեց Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահի գլխավոր խորհրդական։ Սաղյանի խոսքով ինքնանձամբ Մարտիրոսյանի խորհուրդների կարիքն ունի։ Ակադեմիայի նորընտիր նախագահը պատրաստվում է օպտիմալացնել համակարգը։ Պետք է առաջ հերթին նորից իրականացի մոնիտորինգ եւ օպտիմալացումը պետք է կատարի ոչ թե ինքնանպատակ, այլ բովանդակային, ճիշտ Եվ ամեն մի կոնկրետ դեպքի համար պետք է քննարկել որ ինստիտուտները եւ միավորման դեպքում որ մոդելն են ընտրում։ Աշոտ Սաղյանի խոսքով այն անելու են ռազմաարդյունաբերական ոլորտը զարգացնելու, անվտանգային մարտահրավերները հաղթահարելու համար։ Պետական միջոցներով թե նպատակային ծրագրերով կապ չունի, Սաղյանն ասում է, սա իր ռազմավարական ծրագրի առաջնային քայլերից է։ Խնդիրը դժվար է։ Մենք երկար ժամանակ ռազմական արտադրությամբ չենք զբաղվում, պետք է կարողանանք այսօր համեմատել այն կազմակերպիչների հետ պետությունների, որոնք իրականում ունեն նման կարողացած արտադրություն և տեսնենք մենք ինչ դիրքերում ենք գտնում, ինչքան ենք մենք հեռու դրանից։ Գիտությունների ազգային ակադեմիայի նորընտիր նախագահի գլխավոր խորհրդական նշանակված Ռադիկ Մարտիրոսյանը, սակայն, այսօր էլ շարունակում է պնդել տարիներ առաջ արած իրային հայտարարությունը, թե զենք արտադրելը փոքր երկրների համար չէ։ Նա ասել էր, որ ամեն մի քոսոտ երկիր չի կարող մտնել զենքի շուկա, նման փորձի դեպքում կխփեն մեր քթին։ Մարտիրոսյանի այս հայտարարությունը տևական ժամանակ քննարկեցին ու քննադատեցին նաև գիտնականները։ Իմ ասած եղել է հետևյալը. Որ միակ մի երկիր իր համեստ ընդունակություններով, հնարավորություններով չի կարող արտադրել, որ կապված լինի նախ պաշտպանության խնդիրներ լուծի, հետո էլ նույնիսկ առևտուրանի, որ աշխարհում զենք վաճառում են ընդամենը 5 երկիր։ 85-ամյա Ռադիկ Մարտիրոսյանը հիշեցնում է, քանի դեռ պետական պատվեր չկա, գիտությունից արդյունք ակնկալել պետք չէ։ Իրեն ուղված քննադատություններին հարցով է պատասխանում, որքան քիչ է ֆինանսավորումը, այնքան տեսանելի է արդյունքը։ Գիտությունը առանց լուրջ աջակցության չի կարող լուծել այդ խնդիրները, որը տարբեր ահեշտ ձևով կարելի ասել գիտությունը չի օգնում եւ այլն։ Հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնի արդեն նախկին տնորեն Սաղյանն ընդգծում է գիտությունների ազգային ակադեմիան բարեփոխումների եւ երիտասարդացման կարիք ունի։ Լրացուցիչ միջազգային ծրագրերով կփորձի ոլորտը գրավիչ երիտասարդ գիտնականների համար ներկայանալի դարձնել, բայց այստեղ էլ աշխատելու, վերանայելու հարցեր կան։ Հովհանես Վարդանյան, Ժիրայր Հաբեթյան, Լուրեր։